սպանել, չեն կարող 50 սպանեն, ինքը հարություն առած տերն է, բայց ինքը իր հետ բերել է մանուկներ, իր հետ բերել է մանուկներ, որ հելա մանուկներ են մեր սրտի մեջ, ու դրանց անունները հիմա կարդամ, գրված է Գաղատասի սրտի 5-րդ գլխի 22 համարում, սենց, խնդություն, խաղաղություն, այդ մանուկների անունը հետ է, երկայնամտություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, ժուշկալություն, եվ այս մանուկները մերնում են մեր սրտի մեջ, մենք հետ զորք ուղարկում ենք, մենք մեր եսով, մեր եսական կյանքով, մեր ցանկություններով, մեր սրտի ցանկությունները առանց Քրիստոսի տնորինելով, մենք սպանում ենք այս մանուկները, հիմա երբ վերադարձավ մեր Տերը Բեթլեհեմ, Հրեաստան, երբ վերադարձավ, այն ժամանակ, երբ որ Սուրբ Հոգին իրան ասեց, հեռով դեսը մեռա, այսօր մեր եղբայրակցությանը, մեզանից յուրաքանչյուրի եսը, պտի մեռնի, քանի մեռնի, այնքան պտի մեր Տերը բարձրանա, Պողոս Սուրբն ասում է, Պողոսը ինչ որ ուներ, ինչ որ լավ բան ուներ, ունեի բարձրկրթություն, ունեի հրոմի քաղաքացիություն, հարուստի որդեի, այս ունեի, այն ունեի, նա եմ ուներ շատ բացասական թերի բաներ, որ փարիսեցի էր, կարծում էր ինքը լավ հոգևոր է, ես լավ հոգևոր եմ, տեսեք, ես ոնց եմ պահում Աստուծո պատվիրանը, և բայց ասում է, իտ բոլորը, իմ կարծած բոլոր լավերը, որ ես ունեի, և իմ կարծած բոլոր վատերը, որ ես ունեի, դրեցի Հիսուսի ոտների տակ, որ Հիսուսը շահի, բա մենք ինչ ենք անում, մենք հա էս դուր, էն դուր, էն դուր, էն դուր, ոչ, մենք երկտենց չպիտի գնանք, մենք պիտի դառնանք հաղթական եկեղեցի, մենք մեր մեջ եղած ամեն լավ բան և ամեն վատ բան պտի խոսքով, կյանքով դնենք Հիսուսի մեջ, առանց Հիսուսի, որ Հիսուսի ոտերի տակ ու միշտ մնանք Հիսուսի ոտերի տակ, ոնց որ Պողոսն ասում է, ես մեղավոր Պողոսը ստրուկը Հիսուսի Քրիստոսի, մինչև մեր մահվան վերջին օրը, մեզանից ոչ մեկ չի պիտի համարձակվի, ասի ես այլևս Սուրբ, այդպես բան չկա, մեղքը մահով է հեռանում մարդուց, չլինի որ այնտեղ, երբ որ մեռնենք, մեղքն էլ մեզանից հեռանա, նայենք տեսնանք, որ մենք մերկ ենք ու Քրիստոս չունենք մեզ հետ, այսքան, Հարդ Տիրոջը, ամեն։